Անցնող շաբաթվա ամենահիշարժան իրադարձություններն արձանագրել է Վանաձորյան օրերի տեսախցիկը, իսկ ես իրով կներկայացնեմ դրանք։ Բարև ձեզ։ Նախարտակարգ դեպքերի մասին 2015 թվականի նոյեմբերի 12-ի ուժեղ քամիների հետևանքներն ամբողջովին չվերացրած Տաքուսառ հոսանքների բախումը մեր տարածաշրջանում ընթացիկ տարվա փետրվարի 18-ին կրկին ավերածությունների պատճառ դարձավ։ Բարեբախտաբար վնասները համեմատաբար քիչ էին։ Քամին թեթեղյաց ածկեր պոկեց շենքերի տանիքներից, քաղաքի մի շարք հատվածներում տապալեց ծառեր, թեքեց էլեկտրասյուներ և հոսանքազրկումների պատճառ դարձավ։ Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատի դիմաց Եղևնի, իսկ Բաղրամյան փողոցում բարդիներ են ընկել։ Կոմունալ ծառայության աշխատակիցների կողմից տարված աշխատանքների արդյունքում ծառերը փողոցներից հեռացվել են և վերականգնվել է երթևեկությունը։ Ինչու էին ապամոնդաժվում Վանաձորի ջերմոէլեկտրակայանի խողովակաշարերը և ինչու չեն աշխատակիցները ստացել 6 ամսվա վաստակած աշխատավարձերը, գործարանի տնօրենի պատասխանն ու երկու շաբթի կայացած ցույցի մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Վանաձորի ջերմոէլեկտրակայանի աշխատակիցները պահանջում են վճարել իրենց 6 ամսվա աշխատավարձերը։ Ըստ քիմպրոմցիների 4 ամսվա աշխատավարձի պարտքը առաջացել է, երբ Ռեգիոն Էներգի ընկերության կողմից 2010-11 թվականներին ջրածխային էներգիա ստանալու փորձեր են կատարվել, սակայն ծրագիրը կյանքի չի կոչվել ոչ արդյունավետ արտադրանքի պատճառով։ Իսկ 2 դեկտեմբեր և հունվար ամիսների աշխատավարձերը արդեն Վանաձոր քիմպրոմ ընկերությունը պետք է վճարի։ Ցուցարարները դժգոհում են, որ գործարանի տարածքում ապամոնտաժվում, թալանվում ու վաճառվում են խողովակաշարեր, գեներատորներ, սարքավորումներ, սակայն գոյացած գումարներով աշխատավարձ չի վճարվում։ Կտրած ծախում են, տանում են ավտոներով, հիմի մենք որոշել ենք կանք փակեն դռները, ոչ մի ավտո բաց չթողենք, միջով մեր աշխատավարձերի հարցը չլուծեն։ Տրուբեք է խողովակները, տանում են, կտրում տանում են, բայց չէ որ դրա դիմաց իրանք փող են վճարել։ Ճիշտ է, բա ո՞ր այդ փողը, որտեղ է գնում այդ փողը, եթե աշխատավարձը չեն գոնե տալի։ Ղեկավարությունը կիմանա, ով ատում են թույլ տվել, իրանք թույլ տվությամբ են կտրել։ Ստեղից մինչև ստակադան լրիվ, այդ ինչ նայեմ եք, չէ ստակադային, այս լրիվ խողովակաշարը եղել, մի մնացել ընդամենը մի հատ տեխնիկական ջրի խողովակ, մի տրանսֆորմատորի գեներատորները, ամեն ինչը տարել են արդեն։ Գործարանի տնօրեն Էդի Խունանյանը նշում է, որ ապամոնտաժվում են գործարանի հետագա աշխատանքին անպիտան խողովակաշարերը։ Խունանյանը նշում է նաև, որ ապամոնտաժված խողովակաշարերը և սարքերը վաճառվում են բորսայով, իսկ ստացված գումարը փոխանցվում է կառավարությանը որպես քիմպրոմի պարտքի մարում։ Դե բնական է, եթե բորսան վաճառում է, ով որ պարտք կտվել, նրա պարտքը պետք է փակվի։ Այնտեղ գեներատորներ ունենք, որ ընդհանրապես պետք չի մեզ, դա մենք չենք օգտագործի։ Մնացել է այնտեղ, կարելի ասել, այսինքն խոհուշարձան չենք պահում, որ ասենք ցուցադրական ինչ-որ մի բան։ Պետք է վաճառվի, ինչ-որ բան մենակ խողովակով ասնում, աշխատավարձի պարտք չի մարելի։ Այնտեղ ինչ-որ բաներ կան սարքավորներ, որոնք որ վաճառքի են ենթարկվում, ասնում միայն աշխատավարձի վրա ուղղորդելու։ Նույնիսկ ոչ մի հարկ չի վճարվում, մի հատ թուղթ չենք առնում այդ վճարած գումարից, մի հատ թուղթ չենք առնում։ Իսկ հակառավարության հավանությանն է արժանացել Վանաձորի մոտակայքում գազային նոր էլեկտրոկայան կառուցելու և շահագործելու վերաբերյալ փոխմբռնման հուշագրի կնքումը։ Հուշագիրը ստորագրվել է Հայաստանի էներգետիկայի և բնական պաշարների նախարարության ու Grange Power ընկերության միջև։ Ծրագրի համար ներդրվելու է 220 միլիոն դոլար։ Ընկերությունը պատրաստվում է պայմանագրի կնքումից հետո 30 ամսվա ընթացքում Վանաձոր քաղաքի մոտակայքում կառուցել էլեկտրոկայանը։ Հիմա ՋԵԿ-ի տնօրենը ավելի շահագրգռված է նոր էլեկտրոկայանի ստեղծման ուղղություններով, ըստ նրա ներկայումս առաջնային նոր դրերի ձերկբերումն է։ Հիմա ես մասնագետների մասին եմ ավելի շատ մտածում։ Ոնց անեմ, որ այդ դուռը որ բացի, ես հասկանամ այդ մարդը ինչ մասնագետ է, որ իր անունը գրենք, որ հետո զանգենք, խնդրենք արի մեր մոտ։ Մենք ենք խնդրելու։ Այ այսօր իրավիճակը սենց է։ Այն տարիքով մարդիկ, ովքեր որ աշխատել են տեցում, արդեն 75-70 անցած մարդիկ են։ Այդ մարդիկ այս նոր դրվող տեխնիկայով հնարավոր չի աշխատեն ոչ ֆիզիկապես, ոչ էլ մտավոր աշխատանքատ։ Էդի Խունանյանը նշեց նաև, որ ապամոնտաժման աշխատանքները իրականացվում են նաև Վանաձոր քիմպրոմ ընկերության բոլոր գործարաններում։ Իսկ եթե հարկ լինի վերագործարկել ջեկը, ապա այն կարող է աշխատել առանց այդ խողովակաշարերի։ Մենք հիմա պահպանել ենք այն մասը, որ կարող մի տա աստված ինչ-որ մի բանի էլ պետք գա, կարող ենք մենք լրիվ աշխատանքի մեջ մտնել։ Վաճառվում է այն մասը, որը որ ընդհանրապես պետք չի օգտագործել։ Մենք ունենք հին կացաներ, մենք ունենք հին խողովակներ, որը ոչ մի բանի մեզ պիտանի չի։ Այ այս ձևը նայվել խնդիրը։ Բայց ենթադրենք վաղը մեզ ասեն, որ այ հին ջեկը պետք է գործարկվի, ես խնդրեմ, կասեմ ինձ 10 օր ժամանակ, 20 օր ժամանակ տվեք, մի հատ բոլոր սարքավորումները նայելուց հետո դուրս կգանք թողարկման։
խնդիր չունենք մենք։ Համապատասխան մասնագետն էլ պնդում է, որ խողովակաշարի ապամոնտաժումից հետո դժվար գործարանը վերագործարկվի։ Նախկինում, երբ գործարանը աշխատում էր, այդ խողովակներով գոլորշի էր տրամադրվում Քիմ գործարանին, Մարաթելի գործարանին, անգամ ամբողջ քաղաքն էր ջեռուցվում։ Այդ խողովակաշարը, որ կտրվեցին, կապը կտրվեց։ Իսկ մենք առանց այդ խողովակաշարի տեսել չի կարող աշխատի, ոչ էլ Քիմ գործարանը աշխատի։ Իրենց աշխատավարձը ստանալու նպատակով ցուցարարները դիմել են դատարան, դատը շահել են, բայց մինչ օրս ոչ մի փոփոխություն, անգամ դիմել են արդարադատության նախարարություն։ Արդարադատության նախարարությունից այն օրը զանգել են, ասել են, որ մենք սխալ հասցեով ենք դիմել, դա իրանց ֆունկցիաների մեջ չի մտնում, մենք նամակով կուղարկենք, կասենք ում դիմեք, ինչ անենք։ Ցույցի ընթացքում եւս իրականացվում էին ապամոնտաժման աշխատանքներ, որքանով են դրանք արտոնված կամ ինչու այդ աշխատանքները դադարեցվեցին, երբ ցուցարարները մոտեցան, հայտնի չէ։ Մեկ այլ ցույց էլ քաղաքի տաքսու վարորդների մասնակցությամբ է տեղի ունեցել Վանաձորի քաղաքապետարանում ավական ունիսի ժամանակ։ Անհատ տաքսու վարորդները հրաժարվում են վճարել 2015 թվականի դեկտեմբերին ավականու հաստատած տուրքը համայնքային բյուջե, որ ամսական կազմում է 1250 դրամ։ Մինչդեռ վճարում են պետական 8000 դրամ տուրքերն ու դրանից չեն բողոքում։ Իրենց խնդրանքը մերժելու դեպքում ցուցարարները սպառնացել են մասայաբար հետանձնել իրենց արտոնագրերը։ Օրենսդրական կարգավորումների ու ցույցի ելքի մասին թողարկման հաջորդ տեսանյութում։ Վանաձորի ավականու հերթական նիստը փոքրինչ հետաձգվեց, պատճառը ցուցարարներն էին։ Վանաձորի անհատ տաքսիների վարորդները խնդրում ու պահանջում էին չեղարկել ավականու որոշումը, համաձայն որի իրենք պարտավորվում են արտոնագրով եւ պետականորեն սահմանված 8000 դրամից զատ համայնքային բյուջե վճարել տարեկան 15000 դրամ վարձավճար։ 8000 հազիվ ենք ամսամեջ բանանում։ Հիմա ինչ մնաց է 15000-ին, այդ ջոգ ենք տալու, որպեսզի գտնում եմ այդ չեղյալ հայտարարել ու զրոացնել այդ թիվը։ Մինչև Երևանի տրանսպորտը ու չգիտեմ ուր ասես գնալու։ Սեն չի մնալու, վсё։ Իմ ուզածը հետ։ Բոլորս գնում ենք նախարարություն լիցենզիաները հետ տալ։ Հրաժարվում ենք լիցենզիաներից, թող տրանսպորտի նախարարը հիմա ասի, թե ինչ պատճառն ինչն է, որ հրաժարվում ենք։ Պատճառը 15000 դրամն է, որ պիտի մուծ, չենք մուծ։ Այսօր 15000 դրամ։ Թեկուս տանեն դատարան գործերը։ Պատրաստենք վճարել 20000, եթե մեր բոլոր ճանապարհները օրինակելի լինեն։ Բայց ոչ կպետք է, առաստուքի չի լինի։ Որն են մեքենաները փոխում ենք 8000 մուծում ենք, էլի շտուրք։ Ինչի՞ չեք մեզ ուրկերի մասին։ Նշենք, որ Տուրքը ավականին հաստատել է 2016 թվականի բյուջեի հետ 2015-ի դեկտեմբերի 23-ին։ Մարդատար տաքսու, բացառությամբ երթուղային տաքսիների վարորդներից գանձվող գումարը նախատեսված է ավտոճանապարհները բարեկարգելու համար։ Ավականու որոշումը համապատասխանում է տեղական տուրքերի եւ արձավճարների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 10-րդ հոդվածի 10-րդ եւ 11-րդ կետերի պահանջներին։ Միջդեռ ցուցարարները նշեցին, որ Տուրք սահմանելուց առաջ ավականին պետք է մոնիթորինգ իրականացներ իրենց աշխատած գումարի ու պահանջածի միջև համեմատական տանելով։ Միակ մոնիթորինգ չհասկացա։ Ոչ մեկը չգիտա, մենք ոնց ենք արված, ոնց ենք արված։ Ու գումարները ոնց են արված։ Մոնիթորինգը դարձավ շատ։ Ավականու անդամներից ոմանք մոտեցան ցուցարարներին, բարձելու նրանց պահանջը, ոմանք էլ բուրըն արձագանքեցին։ Հարցն այն է, որ վարորդները պարտավորվել են գնել շուրջ 120000 դրամի հաշվիչներ, մինչդեռ բողոքում են համայնքային բյուջե ամսական 1250 դրամ վճարելու համար։ Վիճակը հանդարտեցրեց համայնքի ղեկավարը, նշելով, որ նիստերի դահլիճում բոլորը տեղյակ են բնակցության ծանր կացությանը։ Աշխատակազմի ղեկավարն էլ հավելեց, օրենքը սահմանվել է դեկտեմբերին եւ փոփոխություն չի կարող կրել մինչեւ տարեվերջ։ Այն է 2017 թվականի բյուջեի ծրագրի ներկայացում։ Հստակ սելով սպիտակի վրա վերված է, մենք իրավունք ունենք տարեկան մեկ անգամ Տուրքեր սահմանելու, այլևս ամբողջ տարվա ընթացքում մենք Տուրք սահմանելու իրավասություն չունենք։ Այ հասարակական կազմակերպությունները, երբ որ խնդիր բարձրացրեցին ավտոկամգաների գումարները վերանայել, ավականին չհաստատեց, մենք այլևս այդ հարցին էլ անդրադառնալու այս տարվա ընթացքում իրավունք չունենք։ Դերեք մենք մեր իրավասությունները ինչքան ունենք, այնքան պահպանենք, նաև ժողովուրդ ջան, այսօր մենք ասում ենք, տաքսիստների գումարը կրճատեն, փողոցային առևտրից գումար չվերցնեն, այս չանենք, մանկապարտեզների վարձավճարները չավելացնեն, աղբահանության գումարները նույնը թողնեն, բայց ժամանակ քաղաքային տնտեսությունը 64 հիմնարկություններ, որոնցից 20-ը մանկապարտեզա, 9 երաշխական դպրոց, 9 սպորտ դպրոցներ, մշակույթի տներ, գրադարաններ, քաղաքապետարան, ինչո՞վ են պարում։ Հարց են տալի, ճանապարհների վերանորոգում ենք ուզում, ես իմ շատ
որակյալ աղբահանություն ենք ուզում, ամեն ինչ ուզում ենք, բայց դրա հիմքում կա։ Պարոն Հատինյան, հարցս են ձեզ է ուղում, իհարկե լավ բան է արել, բայց դրա հիմքերն է, մենք ուզում ենք։ Գրքերը հանդարտվելուց հետո ավականին անցավ օրակարգային հարցերին, դրանք 14-ն էին։ Օրակարգումները արված էին Վանաձոր համայնքի ավականու 2015 թվականի դեկտեմբերի 23-ի, Վանաձորի համայնքի 2016 թվականի բյուջեն հաստատելու մասին, թիվ 55N որոշման մեջ լրացում եւ փոփոխություն կատարելու մասին, առաջինի 8-րդ ծրագրերը, ինչպես նաեւ թիվ 63A որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին նախագիծը։ Նիստի ընթացքում քննարկվեցին Հայաստանի խուլերի միավորում հասարակական կազմակերպությանը, գույքահարկի գծով արտոնություն կիրառելու, համայնքի Բարի և Կոմուսերվ սահմանապակ պատասխանատվությամբ ընկերության միջև տրանսպորտային միջոցի վարձակալության պայմանագիրը լուծելու, Վանաձորի բազմաբնակարան շենքեր և բակեր հիմնադրամի ոչ բնակելի տարածքի անհատույց օգտագործման պայմանագրի ժամկետը երկարաձգելու, ավականու անդամների 2015 թվականի ընթացքում հիստերին մասնակցության մասին և այլ առաջարկները։ Հերմինե Յավերյան, Մոլորակ։ Վերջերս սոցիալական կայքերում քաղաքացիները գրառումներ էին կատարել, որտեղ դատապարտում էին թափառող կենդանիներին վերացնելու ուղղությամբ քաղաքապետարանի կատարած աշխատանքները, դրանք որակելով որպես անխիղճ վերաբերմունք կենդանիների նկատմամբ։ Որտեղ է նշվում քաղաքացիների անվտանգությունը, բնապահպանական նկատառումներից բաժանող սահմանագիծը, ինչպես արդյունավետ գործել քաղաքապետարանի դիրքորոշումը։ 2015 թվականին ես տվյալները վերցրել եմ, 2000-ից ավելի շուն կամ շնորհտեսակ են վերացրել, վնասազերծել, այսպես ասած։ Բայց ինչումն է խնդիրը։ Ուզում եմ, որ մեր ազգաբնակությունը հասկանա, որ քաղաքապետարանը, եթե ունի նման ծառայություն կամ նման ծրագիր թափառող կենդանիների վնասազերծման, դա չի նշանակում, որ տեսականու վերացման խնդիր կա։ Այսինքն բնության դեմ մենք ոչինչ չենք կարողանել։ Դա ընդամենը այն շները կամ այն ուղղամակները, որոնք վտանգավոր են տվյալ բնակիչների համար, նրանց պետք է վնասազերծել, բայց քաղաքապետարանի համապատասխան ծրագիրը կամ նպատակը տեսակի ամբողջական վերացումը չէ, այսինքն չի կարող քաղաքում շուն չլինել։ Սա հարցը բարոյական հարցության վրա է։ Ուրեմն մենք պիտի բոլորս միասին փորձենք գտնել այն եզրը, որը թույլ կտա միաժամանակ ապահովել բնակիչների անվտանգությունը և դեմ չգնալ բնությանը, որովհետև կոնկրետ Վանաձորի քաղաքապետարանը նպատակ չունի կամ չի էլ կարող ունենալ տեսակի վերացման համար։ Սա պետք է մեր քաղաքացիները ըմբռնեն և հիմնականում բողոքները կամ ահազանգերը ներկայացնեն այն թափառող կենդանիներին, որոնք վտանգ են ներկայացնում։ Եթե կա կենդանի, դա դեռ չի նշանակում, որ պիտի նրան վնասազերծեն կամ վերացնեն։ Սա ես համարում եմ, որ ամեն դեպքում այս խնդիրը միշտ կլինի և սա բարոյական խնդիր է, և անվտանգության, և բարոյական։ Եվ ուզում եմ, որ մեր բնակիչները ըմբռնումով մոտենան, երբ որ թափառող կենդանի են տեսնում, նա պիտի գոյություն ունենա, ճիշտ է, բնությունը։ Եվ միևնույն ժամանակ, երբ որ տեսնում են, որ վտանգ են ներկայացնում, իրենք արդեն ավելի լավ են զգում իրենց երեխաները դրսում, այդ դեպքում ահազանգ են, որպեսզի նրանց վնասազերծեն նաև, բացի ծրագրային աշխատանքը նաև ըստ ահազանգերի։ Միաժամանակ ապահովենք և մեր բնակիչների անվտանգությունը, և դեմ չգնանք բնության օրենքներին կամ բնության կարգին։ Սա ես ուզում էի, որ մեր բնակիչները հասկանան, թե ի վերջո իր էությամբ ինչ է նշանակում թափառող կենդանիների վնասազերծում։ Խնդիրը նաև թե ինչպես պետք է վնասազերծել, չէ՞։ Հիմա ես ենթադրում եմ սա իմ անձնական կարծիքով, որ դա ամենաճիշտը անել է առավոտյան շատ շուտ, արևածագի ժամանակ անելն է, որ ոչ գիշերը, ոչ լույսը, որովհետև շները գիշերը ավելի լավ են տեսնում, չէ, ասենք ավելի լավ են գնում և կարողանում են թաքնվել, ցերեկն էլ առավել եվս դուրս չեն գալիս, որովհետև մարդիկ են ասում, այսինքն սա վիճարկելի հարց է, թե որն է արդյունավետ, պիտի նաև կրակոցները անհանգստացնում են նաև բնակիչներին։ Դա ամեն դեպքում քաղաքապետը նման հարցերում շատ ուշադիր է, ամեն անգամ քաղաքապետը թափառող կենդանիների հարցով հատուկ
նշում է եւ ուշադրություն է հրավիրում համապատասխան ծառայությունների այդ գործընթացի համար։ Դուք ինքներդ դրավական եք։ Աշխարհը ունի քաղաքակիր ձև եւ մեթոդներ թափառող կենդանիներին առանձին պահպանման կամ վնասազերծման համար։ Պարզապես մեր հնարավորությունները ոչ ֆինանսական, ոչ կազմակերպչական, ոչ էլ մասնագիտական առումով չեն բավարարում նման փորձը մեր մոտ իրականացնելու համար։ Որովհետև եթե մենք պիտի օրինակ ասենք զուտ էմպիրիկ թվեր եմ ասում, 20 միլիոն դրամ կամ 30 միլիոն դրամ ծախսենք նման ծրագրին, մենք 20 միլիոն 30 միլիոն կարող մեր աղքատ բնակիչների խնդիրները լուծելու համար ծախսենք։ Այսինքն մենք առայժմ քաղաքակիր ձևով թափառող կենդանիների վնասազերծում, ինչպես ընդունված է եվրոպական երկրներում, չենք կարող իրականացնել։ Այլ թեմաների մասին այս շաբաթ եւս անդրադարձել ենք Վանաձորի վթարային շենքերից մի քանիսի խնդիրներին։ Նշեմ, որ 84 վթարիներից բացի հայտնաբերել ենք նույնքան վթարված ու բնակության համար վտանգավոր շենքեր, ոչ բնակելի, բայց մասամբ բնակեցված։ Հաջորդիվ Վանաձորի բազում թաղամասում, որը երկրաշարժից առաջ կառուցված ամենավերջին թաղամասն էր, կիսավեր ու չբնակեցված բազմաթիվ շենքեր կան։ Դրանց մի մասը գրանցված է 84 վթարայինների ցուցակում, մյուս մասը ոչ, թեև վտանգավորության աստիճանով վերջիններս նախորդներին չեն զիջում։ Ու եթե հաշվելու լինենք թաղամասերի ու քաղաքի շենքշինությունների խնդիրները, կարող ենք պատկերացնել, թե ինչպիսի ամայություն կտիրի քաղաքում, եթե այս շենքերի վերջին բնակիչներն էլ լքեն իրենց տները։ Համբարձումյան 15 շենքն է, անդերության մատնված այս բնակելին 36 բնակարան ունի, սակայն բնակեցված է 13-ը։ Շենքի խնդիրները սկսում են նկուղից, ջրատար խողովակներն անմխիթար վիճակում են, բնակիչները փորձել են սեփական ուժերով ինչ-որ բան փոխել, սակայն արդյունքն ամենևին էլ գոհացուցիչ չէ։ Մի քանի տեղ սվարկա են կարել, մի քանի տեղ ռեզինով են կապել կամերով։ Իսկ ավելի վերև երկրորդ եւ երրորդ հարկերում կոյուղատար համակարգն է շարքից դուրս եկած իր բոլոր բացասական հետևանքներով։ Օվակները որ կան, մաշվել են, նրանց էլ նորից այդ բանի մեքենաների կամերով մի քանի տեղ կապված է։ Հասնում ենք 4-5-րդ հարկից վերև խողովակների կեսը բաբշե չկա, հանած է։ Ընդհանրապես հանած է։ Շենքի գլխավոր խնդիրը այնուամենայնիվ մնում է բնակարանների մեծ մասի լքված լիները, անգամ կան տներ, որոնց դռներն անհայտանձիկ ջարդել ու վերանյացել չգիտեսել ինչի։ Մեր տեսախցիկը տներից մեկում արձանագրեց այս պատկերը։ Հավանաբար ինչ-որ անտուն մեկն է այստեղ բնակություն հաստատել։ Բնակիչները նշում են, որ խնդիրների մասին առայժմ պատկան մարմիններին չեն դիմել, ավելի ճիշտ չգիտեն ում դիմել կամ ինչ պահանջել։ Մի ում ասենք, տնային կառավարչությանն ասենք, թե քաղաքապետարանին ասենք, թե ինչ որ դրանցից վերև թռչենք, գնանք նրանց ասենք, մենք էլ չգիտենք ճիշտ ասած։ Ավերակներ հիշեցնող այս տեսարանները թեև հուշում են, որ շենքը վթարայնության բարձր աստիճան ունի, սակայն դա ամենևին էլ այդպես չէ, բնակիչների խոսքով պատերն ամուր են։ Համենայն դեպս իրենց այդպես են հավաստիացրել, համապատասխան ստուգումներ են կատարվել, գնահատականը տրվել է, ասել են շենքը վթարային չէ։ Որտեղ ասենք ստուգողները եկել են, դե ոնց որ չի ասել են ամուր են։ Այս շենքի միակ դրական կողմն այն է, որ համայնքի միջոցներով տանիքի խնդիրն է լուծվել։ Նշենք նաև, որ շենքի առավելություններն այնքան քիչ են, որքան մի օր ավելի լավ պայմաններում ապրելու հույսը։ Անկեղծ ասած, այս ամենից ես հոգնել եմ։ Սևակյան խոսքերը կրկնել ու հավանաբար այստեղից այդպես էլ հեռացել են շենքի վերին հարկերի բնակիչները։ Իսկ նրանք, ովքեր մնում են այստեղ, սպասում են իրենց խնդիրների լուծմանը, սպասում են հույսով։ 28 թիմ քաղաքի հանրակրթական դպրոցներից 165 մարզիկ մարզուհի։ Հայոց բանակի օրվան նվիրված գնդակային հրաձգության փոխանցիկ գավաթի առաջնությունը կայացել է։ 431 միավորով փոխանցիկ գավաթն ու առաջին կարգի դիպլոմը նվաճել է 19-րդ դպրոցի թիմը։ Մրցակցությունը շատ խիստ էր ու շատ խիտ ստացվեց։ Ամեն մի հաջորդ տեղ զբաղեցնող թիմի միավորները ընդամենը 1-2 տես շատ փոքր տարբերությամբ էր։ Ես գոհ եմ արդյունքներից։ Ինչն ասած, մեր դպրոցը ավանդույթ կա, աղջիկները միշտ էլ ուժեղ են եղել, փորձում ենք այդ ավանդույթը շարունակել եւ մենք նույնպես մասնակցում ենք այս մրցույթներին եւ այս անգամ կրկին առաջի տեղ ընկանք։ Ավանդույթ իսկապես ունեցել է դպրոցը, միշտ բարձր ցուցանիշներով, արդյունքներով, բարձր գրակային ցուցանիշներ ունենալը հզոր բանակ ունենալու գրավականներից մեկն է հանդիսանում համենայն։ Թողարկման այս հատվածում կպատմենք շնորհալի փոքրիկների հանրապետական մրցույթներում գրանցած նվաճումների մասին։
23 տարվա ընդմիջումից հետո վանաձորի ծննդատանը լույս աշխարհը եկել արական սեռի երյակ, արտառոց երևույթի մանրամասները հաջորդիվ. 1993 թվական հուլիսի 3 Վանաձորի ծննդատանը լույս աշխարհ եկավ իգական սեռի երյակ, այդ օրի ձիվեր անցել է շուրջ 23 տարի։ 2016 թվականի փետրվարի 18-ին այս անգամ էլ արական սեռի 3 տղա ծնվեց։ Երևույթն արտառոց էր ոչ միայն այն պատճառով, որ մարզկենտրոնում երյակ է ծնվել 2 տասնամյակից, այլ այն պատճառով, որ թեև երկվորյակներն ու երյակները ծնվում են արհեստական բեղմնավորման միջոցով, այս կինը հղիացել է բնական ճանապարհով, նշեց Վանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի վարիչ Արամ Ավալյանը։ Միրզոյան Ռիմա 35 տարեկան ընդունվել է 17 փետրվարի երեկոյան ժամը 23:00-ին 35 շաբաթական հեղությամբ երյակ ծննդաբերական գործունեության առաջին շրջանում։ Հաշվի առնելով երեկոյան ժամկետը եւ ծննդաբերական գործունեությունը, նաեւ պտուղների դիրքը կատարվել է կեսարյան հատում, ծնվել է 3 անհաս արական սեռի նորածիններ 1900 գրամ քաշով, 1700 եւ 1800 գրամ քաշով նորածիններ։ Այսօր ադրության մամայի վիճակը բավարար է։ Նորածինները գտնվում են մանկական բաժանմունքում, մամային տեղափոխել ենք հետ ծննդյան պալատ, որպեսզի ավելի հաճախակի շփում ունենա իր նորածինների հետ միասին։ Երեխայի եւ մամայի վիճակը ես գնահատում եմ բավարար։ Նորածինների վիճակը ծննդաբերության պահին թեթև ասֆիքսիայով են ծնվել, ստացել են համապատասխան բուժում, խնամք։ Վիճակը ստաբիլ է, վատացում չի նկատվում։ Կատարվել է կոնսուլտացիա նաև Երևանի մուրացան կենտրոնի, բժշկական կենտրոնի բաժանմունքի վարիչ Ռանձավենովիչի հետ, Հայաստանի գլխավոր ռեանիմատոլոգ, նեոնատոլոգի հետ, հետագա վարման, բուժման, տակտիկան որոշելու նպատակով։ Արման, Արեն, Արտյոմ, այսպես են անվանակոչել տղաներին, անունները ծնողները որոշել են համատեղ։ Երեխաների մայրը Ռիմա Միրզոյանը երյակ տղաների ծնունդից ամենևին էլ զարմացած չէ, ասում է ազգում երկվորյակներ ունեն ու թեև երյակ չեն կանխատեսել, լորն իմանալիս ուրախությունը եռապատկվել է, իսկ այն հարցին, թե ինչպիսին են զգացողությունները, երեխաների մայրիկը հակիրճ պատասխանեց. Լավ, շատ։ Այրիկի մոտ էլ են զգացողությունները։ Հա, իհարկե, ավելի շատ։ Հա, գիտեի, որ երյակ ենք, նո սպասել ենք։ Շատ լավ եմ ես հիմա զգում ինձ, նույնն էլ երեխեքը, լավ ենք, չեմ ողոքում։ Նորածինների ընտանիքում կա եւս 2 աղջիկ երեխա, 10 եւ 8 տարեկան։ Իսկ արական սեռի զավակի լույս աշխարհ գալու փաստը ու հատկապես երբ միանգամից 3 տղա է ծնվում, ուրախացրել էր հատկապես նորածինների հորը։ Տղաները ծնվել են անհաս, բայց կենսունակ, այժմ նրանք ստանում են համապատասխան բուժում եւ խնամք։ Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Այս շաբաթ լրացավ Հայոց մեծ բանաստեղծի ծննդյան 147-ամյակը։ Թումանյանի հիշատակի նվիրված գիրք նվիրելու ավանդույթն այս տարի ևս մեծ տարածում է գտել վանաձորցիների շրջանում։ Այն երեխաները, որոնք այսօր իրենց հետ տարան այդ գրքերը, նրանք հաստատ սովորելու են, նրանք հաստատ պիտի այդ հրճվանքը, այդ ուրախությունը պիտի կիսեն թումանյանական աշխարհի մեջ, ամբողջնելու են ամբողջ այդ քարյակները եւ ինչու՞ չէ նաեւ նրանց ընտանիքների անդամները։ Այժմ ուշադրություն, ներկայացնում ենք Վանաձորի թաղամասերի ձևավորման ու անվանակոչման պատմությունը, իմ գործընկերոջ տեսանյութը։ Յուրաքանչյուր բնակավայր նախ տարբերվում է իր անունով, ապա տեղանուններով եւ այլն։ Դրամատուրգ երգիտաբան Սամվել Խալացյանը պատմեց, թե ինչպես է առաջացել մեր քաղաքի անվանումը, նրա տեղանունները։ Խալացյանը նախ պատմեց Վանաձոր բառի ծագումը, մինչեւ որս Վանաձոր անվան մասին տարբեր վարկածներ կան։ Վանաձորը ըստ որոշ աղբյուրների առաջացել է Վանքաձոր բառի քտարի սղումից, իսկ Սամվել Խալացյանը նշեց, որ ըստ իրեն Վանաձոր բառը ունի այլ ծագում եւ նշանակություն։ Վանքաձոր, Վանանցձոր, Վանոյի ձոր եւ այլն։ Վահի ձորը, Վահա Գնաձորը, Վանաձորը, Վանքը կառուցվել է մի մասը վերագրել է Վանքին, այդպես դարձել է Վանաձոր, որը կրում է նաև մեր քաղաքը այդ անունը։ Ես կարծում եմ, որ դա Վահա Գնաձոր անունն է։ Դեռ հեթանոսական տարիներին Վահա Գնաձոր մահյանները կառուցվել են երկրի ամենագեղատեսիլ վայրերում։ Հատկանշական է, որ Լոռ մարզում Վահա Գնաձորն նվիրված մահյաններ մի քանի տեղ են եղել։ Այդտեղից էլ մինչև այսօր Աղնիձոր գյուղի անունը, Վահագնի գյուղը, Վահա Գնաձորը եւ այլն։ Նախկինում Ղարակելիսան ուներ 2 թաղամաս, մեկը ցալկոտներ, մյուսը Վանաձորը։ Վերջինը գտնվում է Վանաձոր կիրճին հարող տարածքում, Վանաձոր գետի ափին։ Հիմնականում զբաղվում էին անասնապահությամբ եւ երկրագործությամբ։ Նաեւ ցալկուտեցիկ, իհարկե կային արեստեր։ Վանաձոր թաղամասի վերևի տարածքում նախկինում գյուղ է եղել, մինչև այսօր էլ այնտեղ կան խաչքարերի նմուշներ։ Գյուղի տարածքում գտնվող խաչքարերից որոշները տեղափոխվել են Գուգարաստեմի առաջնորդանիստի բակ։
պապանի կոչվող այդ գյուղում, եթե խաչքարերին եղել, եկեղել է նաև Սևույթին պաշտամունքի վայր։ Եվ այնտեղ քրիստոնեություն ընդունելուց հետո բնական է, որ պետք է Մեհյանների վրա, Վահագնի պաշտամունքի հետ տաճարների վրա կառուցվեին քրիստոնեական եկեղեցիներ։ Քաղաքի առաջին թաղամասերից է եղել նաև Ցալկուտը, այն նախկինում ընդգրկել է Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու հարակից տարածքը։ Ցալկուտ թաղամասը հիմնականում ժամի թաղ կոչվող, այսինքն եկեղեցու շրջակայքի թաղամասներ, նախկինում բավականին գյուղաքաղաքի տպավորություն թողնող, գյուղի տպավորություն թողնող։ Հալեսյանը նշում է, որ այդ տարիներին քաղաքի նկարագրությունը գեղեցիկ կերպով ներկայացրել են Խաչատուր Աբովյանը, Ստեփան Զորյանը, ինչպես նաև Խորենավակ Քահանա Խանզացյանը, որոնք թողել են վկայություններ, ինչպիսին են եղել, թե թաղամասի տեսքը, Ղարակրիսայի տեսքը ընդհանրապես, թե մարդիկ ինչով են զբաղվել եւ այլն։ Թաղամասը մինչև հիմա կոչվում է Ցալկուտ, Ցալկուտ է կոչվել նախկինում իր ծուրումուռ եւ նեղ փողոցների համար։ Նախկինում բավականին գյուղաքաղաքի տպավորություն թողնող, գյուղի տպավորություն թողնող ծուրումուռ փողոցներով, բայց հրաշալի այգիներով, իրենց ամեն մեկ իր տնամերձով եւ այլն։ Ինչևէ, տարիների ընթացքում գրեթե ոչինչ չի փոխվել։ Բնակիչների կողմից մինչ օրս թաղամասերի անունները խոսակցականում պահպանվում են։ Տարբերությունն այն է, որ ճանապարհներն են ուղիղ դարձել, ավելացել են բարձահարկ շենքեր։ Վաճե Մատինյան, Արեն Աղավելյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Հագեցած շաբաթվա ամփոփ պատկերն այսպիսին էր։ Մնացեք խաղաղությամբ եւ հետեւեք մեր թողարկումներին։ Մինչ հաջորդ շաբաթ, ցտեսություն։